Ես դժբախտություն ունեմ մոտ սկսել 32 տարի առաջ, որ մեր սիրելի հայրենիքը, մեր օջախը, ինչ անգի ասաց թիմիստերել ախոսա ոխով մեր թշնամի թորքո։ Հիշում էտ օրը, աստված թշնամիներ չտեսնա էտ օրը, ինչ անգի մեր գյուղացի ժողովրդուն դա դուսեկան գյուղիս, դուսեկան կսարերո, հասանք Սեպանակեր, թուրքի տանգերը մեր առաջ կտրելավ, մեր հետևից կրակելավ։ 32 տարի առաջ ժողովուրդն ապրեց իր պատմության հերթական ողբերգական մեջը։ 1992 թվականի հունիսի 13-ին ադրբեջանական բանակը զինված խորհրդային զենքերով, տանկերով լայնածավալ հարձակում սկսեց Շամյանի շրջանի հայության դեմ։ Չնայած համար դիմադրությանն ու հսկայական մարդկային կորուստներին, անհավասար մարտերի արդյունքում ադրբեջանական հանցավոր ռեժիմին հաջողվեց բարբարոսաբար սպանել ավելի քան 700 շամյանցու, իսկ 20,000-ը բռնի տեղահանվեց իր բնորան։ Հայկական հնագույն պատմական շրջան իր շուրջ երկու տասնյակ բնակավայրերով հայաթափվեց, յուրացվեց, ավիրվեց ու թալանվեց շրջանի մշակութային հարուստ ժառանգությունը, կրթական ու հոգևոր կենտրոնները, վանդալիզմի ենթարկվեցին հուշարձաններն ու գերեզմանները։ Մենք շրջանը թողել ենք, Շամյանը թողել ենք։ Մենք թողել ենք դե գերեզմանները, մենք թողել ենք մեր մանկական ուրախություններին, մենք թողել ենք մեր հարազատներից շատ շատերին։ Տխուր էին Մոսկվայի հայկական եկեղեցու բակում հավաքված ողբերգության ականատես շահմյանցիների հիշողությունները, հայրենիք, տուն, հարազատների գերեզմաններ և մի ողջ կյանք, ճամպրուկի մեջ դրած և աշխարհասփյուռ դարձած շահմյանցիները պատմում են, որ Հայաստանի և Արցախի այն ժամանակվա իշխանության անտարբերության արդյունքում էր նաև, որ հայրենազրկումից հետո շահմյանցիները ծրիվ եկան աշխարհով մեկ, սակայն բոլորի սիրտը մնաց այնտեղ, երազ դարձած հայրենիքում։ Մեր շահումյանցիները այսօր Ռուսաստանում գտնվելով ամրեցնում են իրենց հավատքը, որպեսի հետագայում վերադառնան հայրենիք։ 32 տարի առաջ մեր Շահումյանի ժողովուրդը լքեց իր հայրենի բնորանը։ Դժվար է բոլորիս համար կորցնել ծննդավար հայրենիք բոլորիս համար ու հենց սերնդի համար, որ իսկապես տեսել է դամանին չտուղել է եկել, բայց հոգով չի կոտրվել երբեք Շահումյանցին։ Ռուսաստանում պաշտոնապես գրանցված մեր վերացնուն շահումյանցիների համայնքի նախաձեռնությամբ Մոսկվայում էին հավաքվել իրենց պատմական հայրենիքը կորցրած, սակայն հայրենիք վերադառնալու հույսը չկորցրած Ռուսաստանի հեռու և մոտ բնակավայրերում ապրող շահումյանցիները, հիշատակելու Շահումյանի անկման 32-րդ տարելիցն ու հարգանքի տուրք մատուցելու բռնի տեղանության ժամանակ զոհված ու անհետ կորած իրենց հայրենակիցների հիշատակին։ Նրանք ծաղիկներ խոնարեցին Խաչքար հուշակոթողին ու խնկարկեցին անմեղ զոհերի հոգիների հանգստության համար։ Нужно, давайте уничтожьте Армению. Դե եկեք ոչնչացրեք Հայաստանը, քշեք հայերին անապատները, թողեք նրանց առանց հացի ու ջրի, վառեք նրանց տներն ու եկեղեցիները, և դուք կտեսնեք, նրանք կրկին ժպտում են, թխում են իրենց հացը, ստեղծում իրենց այբուբենն ու երկնքին ուղում իրենց աղոտքները։ Ըստ բռնագաղթն ու հայրենազրկումը վերապրածների և նրանց ժառանգների, Շամյանի շրջանի կորուստը և նրա բնիկ հայ բնակչության կոտորածը հենց էթնիկ զտման կամ ցեղասպանության իրական օրինակ էր, ինչպես մինչ այդ Մարաղայում, Սումգայիթում, Կիրովաբադում, Բաքվում տեղ ունեցած ողբերգությունները։ Դրանք միջազգային արձագանք ու գնահատական չստացան ոչ միայն միջազգային հանրության, այլև Հայաստանի և Արցախի իշխանությունների կողմից։ Ադրբեջանը մնաց անպատիժ ու մինչ օրս էլ շարունակում մեր հանցավոր գործողությունները։ Ըստ շահումյանցիների, Շահումյանի բռնազավթումը և անկումը նաև Հայաստանի ռազմաքաղաքական իշխանության պարտությունն էր։ Մենք չկարողացանք դասեր քաղել մեր սխալներից և 32 տարի անց եղանք ականատեսը նոր ողբերգության։ Կորցրեցինք նաև Հադրութը, Քարվաճարը, Աղավնոն, Բերձորը, Շուշին ու Արցախը։ Ռուսաստանում պաշտոնապես գրանցված մեր վերածնուն շահումյանցիների համայնքն ափսոսանք է հայտնում անցած 32 տարիների ընթացքում շահումյանցիների և Շահումյանի շրջանի նկատմամբ Ադրբեջանի կողմից իրականացված հանցագործություններին հայաստանյան և արցախյան իշխանությունների որևէ կերպ չարձագանքելու համար։ Ավելին, նրանց լռությունը պատճառ դարձավ հայերի նկատմամբ իրականացված հերթական ցեղասպանության։ 1920 թվականին Ադրբեջանը նոր պատերազմ սանձազ
ստեղծեց հայերի նկատմամբ։ 32 տարվա ընթացքում ոչինչ չի արվել հավաքագրելու համար բավարար թվով պատմական փաստեր, որոնք կապ կունենային շաումյանցիների և նրանց պատմամշակութային ժառանգության հետ։ Դրանք այսօր կարող էին օգտագործվել Ադրբեջանի դեմ։ Շամյանի շրջանի դեմ կատարված հանցագործություն և պատշիչ գործողություններ էին։ Շամյանցիների իրենց սեփական հայրենիքում ինքնուրույն և արժանապատիվ ապրելու իրավունքի իրացման դեմ։ Եվ դա որպես խաղաղ բնակության նկատմամբ իրականացված ռազմական հանցագործություն պիտի ստանա իրավական գնահատական բոլոր միջազգային կառույցների կողմից։ Մենք պետք է փորձենք հավաքագրել բոլոր արկա փաստաթղթերն ու փաստերը ներկայացնելու համար միջազգային բոլոր հարթակներին, այդ թվում նաև դատարաններ, պահանջելով ուսումնասիրել Ադրբեջանի կողմից մարդկանց նկատմամբ իրականացված զինվորական հանցագործությունները։ Մեր վերածնունդ Շամյանցիների համայնքի Շամյանի անկման տարելիցին նվիրված երեկոն վերածննդի, համախմբան ու նոր հաղթանակների, ինչպես նաև սերունդներին մարդկային ողբերգական ճակտագրերով կերտված պատմությունը, հավաքական հիշողությունն ու Շամյանցիների ինքնությունը փոխանցելու, հայրենիքին ու հողին տեր լինելու խորհուրդն ուներ։ Շամյանը իմ կակաչ, կարմիր, բայց սևունս։ Ուշ թե շուտ մենք վերադառնալու ենք մեր պատմական հայրենիք, մեր ծնողների հողերը։ Մենք չենք կոտրվել և ամբողջ աշխարհով մեկ ստեղծել ենք մեր շաումյանցիներիս համայնքը։ Այսօր մենք ուժեղ ենք, վաղն էլ ավելի ենք հզորանալու։ Սուսանա Հովանեսյան, Դավիթ Մուսինյան, Արման Մսերյան, Մոսկվա, Երկիրն այսօր։